Հավերժի ճամփորդ Հայկ Սահակյան, Ռիժիկ։ Հայկ Հարությունի Սահակյանը ծնվել է 2000 թվականի դեկտեմբերի 21-ին Երևանում։ 2006-ից 2015 թվականներին հաճախել է Գարեգին Նժդեհի անվան թիվ 161 դպրոց։ 2015-ից 2018 թվականներին սովորել է թիվ 65 ավագ դպրոցում։ Փոքր հասակից հետաքրքրված է եղել երաժշտությամբ։ 2007-ից 2014 թվականներին հաճախել է Երևանի Ստեփան Ջրբաշյանի անվան երաժշտական դպրոցի ջութակի բաժինը։ 2015-ից 18 թվականներին սովորել է նույն դպրոցի կոնտրաբասի բաժնում և նվագել օրկեստրում։ 2010-ից 2013 թվականներին խաղացել է բասկետբոլի թիմում։ Ցանկություն է ունեցել ընդունվել կոնսերվատորիա, սակայն միշտ երազել է ճարտարապետ դառնալու մասին։ 2018 թվականին Հայաստանի ազգային ագրարային համալսարան ընդունվելուց հետո մտափոխվել և տեղափոխվել է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան։ Շատ էր սիրում գիրք կարդալ, ընդլայնել իր գիտելիքները։ 2019 թվականի հունվարի 31-ին զորակոչվել է ծառայության Հադրութի զորամասում։ Մասնակցել է 44-օրյա պատերազմին։ Պատերազմի ընթացքում մշակել է շրջափակումից դուրս գալու ծրագիրը և հաջողել։ Ընկերների հետ 8 ժամ անընդմեջ քայլելով զինակիցներին սնունդ է հասցրել։ Կրակի գոտուց դուրս է բերել զոհված ընկերներին։ Քաջաբար ընկել է հոկտեմբերի 1-ին՝ Հադրութում թեժ կռվի ժամանակ ընկերոջ կյանքը փրկելիս։ Վերադարձին մնացել էր 4 ամիս։ Հուղարկավորվել է Եռաբլուր զինվորական պանթեոնում և հետմահու պարգևատրվել Արիության մեդալով։